Yezbaçı nasıl? İma esekile parlaktı, parlaktı mı bildiğine? Ham parlaktı, ham parlaktı. Ha. Ya dünyanın diğer kim için titrer lan? Kaç esvar hamşini mi yapıyor? Örneğin şimdi neden karar? Bu zara bir ham. Bana hiç kısa mı bitmiyoruz bana? Şimdi rüjamına geldim. Bana da size rakam, ayla sen bak etsin. Biz alacağım teaser rakam izlediniz bence. İlma ne yaptınız? Dediniz prensesin bakayım ya. Bu yes, ne yaptın şimdi? Siz daha yine harika kesin ve ona katsan gelme. Yes, kim bakın Facebook'a da takip bakan kısımlar var için onu. Yes, art şimdi. Bu yes, art şimdi. Aysin kırk bez, şimdi. Vons. Vons, bez, yedin için. Dur sen de bunu say. En lapas power ne pancı. Hala bu yelpes power ne bu lafı. Hala bir bu yelpes power ne bu lafı. Ama dur çanlar peynesinde. Hala bu dinlere iş çel o lafı. Aslında ben fonsum ne yedin laf ele. Hala bak dinle sadece de çel lafı. Dinle nasıl dinle sadece de lafı. Aslında yakin çunlayacak mı olacağım. Եթե իրենք քեզից սովորում, բանն է, դու դի քշես քեզը, ինը սուզվի քարակուսի երազը, որ դուրը քեզի չոկով է բանը։ Էդ դի քշես, դու դու էլ մի քշի, դու դու դա հետ քշի, դա հետ ոչ դինես ոչ դա, ոնց քշի։ Ջահեն ջահի, այ դա ձեզ։ Դու ուզում ես շատանից որ քոչես ժողովուրդ, ես քեզ պիտի հիասթափեցնեմ։ Ժողովուրդը շատ չի։ Ժողովուրդը լինում է քիչ։ Ամեն դարում մեկը, ֆորենացի, Նարեկացի, քուչակ, կոմիտաս, ազնամուր, որոնց բոլորին դու ասում ես սիրո, հետո բոլորին այգույում ես։ Ժողովուրդը լինում այն զինվորը, որը կանգնած է սահմանին, մահված տանալիքի առաջ, ու հայրենիքն է պաշտպանում։ Ժողովուրդը այն մշակն է, որը հող է մշակում, այն բանվորն է, որը կառուցում է, դու ժողովուրդ չես, կամուս, միաժեք, հատ ինձ երկրից 10 մոկր այսենց։ Գնաց է կանգնելես Twitter-ն ակաբերտի անտարգետի մասին ու նկարվեցելես Facebook, որ մի 50,000 դոնման կես լայվ տա։ Կամեր չէ դու գրասելես սահմանի վեր կամուֆլաժով, բայց մի բան ասա։ Ասա։ Քրեան, ռուսը, չեչեներ, նման բան կանեն։ Չեն ան։ Դու կանես։ Դու կանես, որ դու ես փչացած այս դու։ Էս ես դու։ Ու դու ապտինես հայրիներով հետ։ Ես Ուրեմն դու հիմա լասես որ դու ես ես, ինչի ես ես ասում, ինչի ես ես ասում, ինչի ես ես ասում, դու ի՞նչ ասես։ Լավը մանո։ Լավը մանո։ Այո, լավը մանո։ Ես կանգնա։ Սեպտեմբերի 25-ին եւ 26-ին, շաբաթ եւ կիրակի, ժամը 19:30-ին Առնո Բաբաջանյան համերգասրահում։